make a big noise playing in the street. Gonna be a big man someday. You got mud on your face, big disgrace. Kicking your can all over the place. Singing, we will rock you. Ես այլ շատ ուրախ եմ, ասանք խնամի մկտնել ասպատի ձյորդեց, ադոր համար ես շատ ուրախ եմ, եմ նմանապես մաղթեն մեր զավակտերում, երգան յանք, ուրախ երջանի գլան, եվ զավակներու դերնլան։ That you're beautiful, try on every dress that you own, you will find in my eyes a half hour. Your mirror won't make it any clearer. I'll be the one to let you know. Out of all of the girls, you're my one and only girl. Ain't nobody in the world tonight. All of the stars, you make them shine like they were. Ես եմ ամուսինը շատ պաղտավոր ենք, որ մեր աղջիկը իրեն հարմար պեսամը կդավ, ամուսին մը կդավ և շատ ուրախ ենք, որ լավ ընդանիքի և լավ ծերկերու մեջ է, կմաղթենք իրենց առողջություն։ Stop standing in line, 'cause you're all mine. And this evening I won't let the feeling die. I never wanna leave your side. Out of all of the girls, you're my one and only girl. Ain't nobody in the world tonight. Շատ ուրախանալի օր մներ մեր զավակներուն, ուրախությունը այսպես տեսնալ բամաներով, բովաներով, ասված մեզի շատ լավ օրեր տվավ, շատ լավ մարդոց դեմ, անակ որ հազար պարտ կուտանք աստծո, որ աս օրերը բաբան և ես կրծանք տեսնալ։ You're the light, you're the night, you're the color of my blood, you're the cure, you're the pain, you're the only thing I want to touch. Never knew that it could mean so much, so much. You're the fear, I don't care, 'cause I've never been so high. Follow me to the dark, let me take you past our satellites. You can see the world you bore to life, to life. Congratulations, Marina and Ishkhan. I don't even think Ishkhan likes me. I'm pretty sure Marina forced him to let me walk in the wedding. Marina, my best friend, my first cousin. Congratulations to you and your soon-to-be husband in T-minus 3 hours. We love you both. Ishkhan, you're in for a heck of a ride, but you already knew that. Անուշիկ պալիկն է, զանով տասիարագեցեք,
Քրիստոնյական մաքուր նկարակով թող ամոր գավին մեր ազգային գառույցներում հայ եկեղեցի հայ դեմոկրատի հայ միություններուն եւ գազմագերություններուն մեզնան հայորեն խոսին հայերեն եւ աբակային իրենց նյութական եւ բարոյական գարելությունները իսպաստեն են հայրենիքի ու արցախի բարգավաճման եւ հայ թանկագին ժողովրդի բարօրության հանուն հոր եւ ոգով եւ հոգուն սրբով ամեն Վերանտի եւ ինձյամա մեծ ուրախություն է ցեզ ողջունել եւ բարեկալուս մաղթել Մոզաբալյան եւ Ֆիլիպոսյանը դանիպներ գոմե իրենց զավագած Իշխանի եւ Մարինայի սուրբ սակատության համար։ Դուն ինքը դորդնեցի իր Գալիլեայի գանաքաղաքի մեջ դեղի ունեցող հարսանիքը եւ աստվածային հրաշքով ջուրը քինի փոխելով աստվածային փառքը ցույց տվիր աշակերտներուն։ Եվ ճանցվեց առ Աստված եւ բրգիչ Մարտուկյան։ I would like to wish Ishkhan and Marina, my brother and my sister, the happiest day of their life has just begun. This is the best moment of their life and it's just going to get better and better. Գինունոր հարազատ ընկերնե, թող այսօր լինի լույս աչքներ, այս ուրախ առիթով այսօրով, իրար տեսանք բարով, շախով շուխով նշելով Լավորեն հիշելով ուրախ լինենք այս երեքով իմ այս երկի ներքով Կերպանելով մինչև ուշ գիշեր դատարկելով շատ ու շատ շշեր մեր սրտերում մնալու են լավ հուշեր Կեֆս այսօր էլի միլիոննա ամենա ամենա լավորնա ընկերոջը տեսնելը տոնա չի գնում իմ սրտովա Կեֆս այսօր էլի միլիոննա ամենա ամենա լավորնա ընկերոջը Beautiful day for beautiful people on beautiful occasion. Ishkhan and Marina, again my brother and my second sister. I wish them the best. I wish everybody is going to have blessing today. We wish them all happiness and health and good life. When you take the night, I'll love real easy. And I know that you still want to see me. On the Sunday morning music real loud. Let me love you while the moon is still. Party and love and family and kids and for me a house you should come. Everything will be okay. We love you. Something in you lit up heaven in me. The feeling won't let me sleep. Cause I'm lost in the way you move, the way you feel. One kiss is all it takes. Falling in love with me. Possibly.
Congratulations, Ishkhan and Marina. We're waiting for the little Ishkhans and Marinas. Congratulations, we love you. This is a beautiful day. It's a beautiful day for a wedding. Good luck to you guys. Congratulations. Նորաբսակ այս ամոլը Իշխանը եւ Մարինան Խաչեղբայրը եւ Հարսնկույրը եւ ներկահավատացյալ ամբողջ ժողովուրդը Բրկե Երևելի եւ աներևույթ տշնամիները եւ արժանի երեք կողթիամ հարավորելու քեզ որը որդին եւ Սուրբ Հոգին եւ Հավիտյանս Հավինենից ամեն որ ամեն ինչ իմաստությամբ ստեղծեցիր եւ դիեզերքը հաստատեցիր Կալիլիայի գանա քաղաքի մեջ դեղի ունեցող հարսանիքը բացեցիր այժմ ողորմությամբ օրդնե նաև այս բաժակը եւ մենք միշտ կողքյուն պիտի հայտնենք պարգևներուդ համար օրդնություն եւ պարգ տալով որը որդին եւ Սուրբ Հոգին այժմ եւ միշտ եւ Հավիտյանս Հավիտենից ամեն We wish you the best of luck and we congratulate you on getting married finding each other I just want to wish you guys a give you guys my celebration. I want to congratulate you guys on this beautiful day and I hope you guys the best in the future and we love you guys. We love you. If you know Ishkhan, you know he loves. If you know Marina, you know she loves. Now, how in the world do you combine the two? We made a shoe out of bacon. Ishkhan and Marina, I wish you both a long, happy, healthy, successful life together. I love you very much. Cheers. Congratulations, Marina and Ishkhan. I've never seen a more beautiful couple than the two of you. And I hope this day is everything you guys hoped it would be. I love you. Congrats. Ես սպասել եմ երկար, ու լուսավ որ այսօր եկավ, կյանքս մի անգամից լիացավ, երկնքից մեծ նվեր, ինձ ու քեզ մի մեծ սեր է տրվել, երջանիկ եմ, որ քեզ եմ կտել, խորանի արչև ես ու դու տվեցինք երդում սիրելու, որը չի մարելու At this time, it's a great joy and pleasure for Դերերան and myself. Ինձի և Դերերանցի համար մեզ ուրախություն է սեզի ներկայացնել Mr. and Mrs. Դերի եւ Դիգին Իշխան Մարինա Ղոզաբարգյաններ Ամեն ամեն սիրուն Աղջիկն ես այս աշխարհում Կյանքս քեզ նոր ես կսկսում Ու քեզ նոր ավարտում Ամեն ամեն սիրուն չեմ ուզել ավելի երկար խոսին, միան գմախտեմ իմ և ամուսնուս գողմե, որ Մարինան և Իշխանը լան առողջ, սիրով և մտան հավադարի միրարու,
ինչպես որ ես եմ ամուսինս 30 տարիներ էի վեր, վիճելով, սիրելով, գրվելով, միասին ենք և պիտի մնանք. I love you guys, I love Marina and Ishkhan. Ishkhan, welcome in our family. We love you. Երագան է, որ մենք պախտավորված ենք, մեր աղջիկով և պեսայով, նույն ժամանակ մեր տղանիով և մեր հասով, այդ սորի, որ մի չգսամ կեզ է հարձսել, մեր աղջիկը եղաց, գիտնալով որ տղան սեզի տվինք, բայց մենք աղջիկը շայեցանք, միան աղջիկ չէ որ շայեցանք, խնամիները շայեցանք, ասկա շատ կարևոր է վեզի հավարը, չիս